հերթական ողջույնը երկիր մեդիայի եթերում, այո, շատ չհեռացանք Երևան Սևան Մայրուղով, եթե գալիս եք, թեքվում եք դեպի Հրազդանի կողմ, այստեղ է Քաղցի գյուղը, հենց այս ճանապարհը գնում է դեպի Հրազդան, մյուս կողմով, եթե շարժվենք, կվերադառնանք մայրաքաղաք Երևան, այս ճանապարհն էլ տանում է արդեն դեպի Բժնի ուղությամբ, Քաղցին էլ մեր մեծ գյուղերից է, 2500-ից ավել մարդ է գրանցված, ինքնին հասկանալի է, որ դրսերում էլի մարդիկ կան, բայց եթե ես համեմատում եմ դպրոցում սովորողների քանակը 302 աշակերտ, ասում են նույն սեպտեմբերին 330 է լինելու, պարզ է, որ 2300-2400 մարդ հաստատ այս պահին գյուղում ապրում է։ Գյուղը ունի նաև մանկապարտեզ, իր 4 խմբերով 100-ից ավել երեխաներ, գյուղը չունի մշակույթի տուն, ավելի ճիշտ ունի, որը չեղածին հավասար է, խիստ նորոգման կարիք ունի, և գյուղը ունի ջրի խնդիր, խմելու ջրի հարցը այստեղ էլ, ինչպես նախորդ գյուղում էր, շատ առաջնային է, ճիշտ է, թաղամասերից մեկը, 3 թաղամասից ընդամենը մեկը շուրջօրյա մատակարարում ունի, շուրջ 20%-ը ջուր ունեն, իսկ մնացածը ջուր ստանում են օրը մի քանի ժամ, իսկ ամռանը ոռոգման սեզոնին, երբ որ մարդիկ իրենց հոստանը, իրենց տնամերձը նաև այդ ջրով են ոռոգում, պարզ է, անդհատ այս խնդիրը առաջ է գալիս։ Ու եւս մի խնդիր էլ կա, որի մասին անպայման ուզում եմ ձեզ տեղեկացնել, խոսքը ջրահեռացման մասին է։ Այստեղ առասարակ ջրահեռացում չկա, դրա համար էլ բնականաբար չեմ վճարում, բայց ուրիշների ջրահեռացումը դարձել է պատվուհաս Քաղցիի համար, որովհետև շատ երկար չպատմեմ Հրազդան գետի մայր բունը, որ կա, որով հիմա ջուր չի գնում, ջուրը գնում է հատուկ ջրանցքով, գիտեք ինչ նպատակներով, այդ հին Հրազդան գետի տեղով անցնում է կեղտաջրերի հոսք, պիտի ինչ-որ միջոցներ գտնվեն, այնուամենայնիվ կեղտաջրերը մաքրվեն որևէ տեղ և մեր հայրենիքը նման խնդիր չունենա։ Բարև ձեզ, կարելի է, ձեր ջերմոցն ենք տեսել ու եկել, չգիտեմ իմ աստունի գալ ջերմոցում մի բան կա, կա, գնացինք, բարև ձեզ, ասում եք ջերմոցում մի բան կա, այո, այո, շնորհակալություն, բադեր է, չէ, ամենքեր կա, բադեր կա, սակ իր տա, ահա, ջերմոցը վարդեր են, Վարդեր են, բայց ուրա վարդեր չեմ տեսնում է են բացվածը։ Ես երկրորդն է արդեն, նոր ասկսում աճել։ Եվ որ ասում են հոլանդական, հոլանդական, ոչ էլ հոլանդական, լավ էլ հայկական։ Հայկական, ամերն է։ Հայկական վարդ Քաղցի տեսակի։ Սա մեր Քաղցի գյուղում աճեցվողն է, սա մեր հողին հարմարեցված։ Լրիվ, լրիվ։ Ահա, այս էլ Ես հոչ պոկեցիր, թե կտրացեր։ Հաղացը։ Ժորժ ջան, ինչքանով են գալիս ծաղկավաճառները տանում ես վարդը։ Ես տանում եմ Երևան շուկա, 200 դրամ, 300 հատ։ Մարզադաշտի մոտ։ Այո, այո։ Երկիր մեդիայի հարևանությամբ մենք հաճախ ենք այնտեղ տեսնում մեքենաների խցաններ, ասում դուք եք տանում վաճառում։ Հա, մենք ենք վաճառում, տնից են տանում։ Իդեպ ասում տեսնում եմ կաթիլային ռոռոկումով, գիտեմ որ գյուղում ջրի խնդիրը կա։ Միշտ Վարդաստանում տեսնենք ձեզ։ Ապի, շնորհակալ եմ։ Գագիկ, ուրեմն գյուղում ում հարցրեցի ամենաաշխատող մարդուն եմ ուզում տեսնել, որին հարցրեցի ասին Գագիկը։ Ես էլ եկել եմ Գագիկի մոտ, պարզել ասում եմ, չի էլ ուզում արդը նկարվի, բայց երկու բար իրար հետ խոսում ենք, ես ամբոշ տեխնիկան ձերն է, հա, ես ամբոշ տեխնիկան Գագիկինն է ու պարզ երևում է, որ ոչ մեն Գագիկն է աշխատող, այլև ես ամբոշ տեխնիկան է աշխատող, Գագիկ, դուք իմացա ներքևում ասացին աշուրայել եք ցանել, այո, աշուրանը արդարացված է, դրանց են դիետիկ հասն են, չէ, կարծեմ ստանում, դիետիկ չէ, են տարեկանի սև հացը էլի, չէ, նրա մեջը շաքարային օսլան պակասա, դրա համար շաքարով առաջ է հերթին, դիետիկ դա երկրորդն է, առաջնայինը որպես աշուրահատ դա համարում է շաքարով հիվանդներին։ Դաշտներ ունեք, քանի հեկտար։ Մոտավորապես 50-ից
ուտանասում։ Շատ եք չէ աշխատում։ Շատ։ Դե խորելու համար մի քիչ ժամանակ չի երիկում, բայց չենք աշխատում մենք։ Խորհելու, հա, որ մտածես, հասկանաս, ընկալես։ Այսօր արդյունքը ինչու՞ մնա։ Որ մարդը ժամանակ չի ունենա մտածելու։ Իսկ շատ աշխատանքի դեպքում հազիվ հանգստանում է, իսկ խորելու, մտածելու, հասկանալու, ընկալելու համար ժամանակ է պետք։ Այդ դրա մեջն է մեջը ժամանակը։ Իսկ կարող ենք և աշխատել, և խորհել, մտածել, թե չի ստացվի։ Որովհետև բարդ է այսօր աշխատողի հետ կապած, մենք լավ Սովետ միության ժամանակ լավ չենք դատարկվել, պարզապես։ Թույլ տվեք ձեր ձեռքը սեղմել, վերջապես գտա մի մարդ, որ իսկապես իրապես ճիշտ է ասում։ Շնորհակալություն։ Գագիկ, ես ձեր թույլտվությամբ հեռուստադիտողին եմ հիմա հարցնում, բայց իհարկե արժեր Գագիկի հետ զրուցել։ Գագիկը, ես հասկացա, ինքը չի սիրում Երևան, չի սիրում առանձնանալ, բայց մարդը առանձնանում է իր աշխատանքով, ու մարդը ասում է, որ մենք խորհրդային միության ժամանակ լավ չենք դաստիարակվել։ Այո, եթե մենք տարիների վատ ավանդույթները, վատ սովորույթները մեր միջից հանենք ու հասկանանք, որ աշխատանքով պիտի տուն պահենք, բացառապես մենք ինքներս պիտի լինենք մեր տերը, թե տնտեսության, թե գյուղի, թե երկրի, այդ ժամանակ մեր գործերը իսկապես հաջող կլինեն։ Մենք ձեզ հետ միասին քաղցի գյուղում ենք, մի շատ լավ տնտեսությունում, որոշ կադրեր էլ դուք ընթացքում տեսակ, այո, աշխատող մարդը երկիր է պահում, Գագիկը պահում է մեր բոլորի երկիրը, Հայաստանը։Քաղցի մի քանի ձեռնարկություններ կան, արտադրական ձեռնարկություններ, գիտեմ, եվրո դռներ պատուանների արտադրամաս կա, այստեղ եկանք, գրված է, թե լավ չի երևում, բայց ալրաղաց քաղցի պարզ է, հիմա ծորեն նաղալու ժամանակ չէ, գուցե ինչ-որ անհատական պատվերների ժամանակ է աշխատում, դուք էլ ինձ այդպես շատ ուշադիր մի նայեք, այո, աչքը սուրել է, որովհետև հիշում եք, վերևի գյուղում մեղուն խայթել էր։ Ոչինչ, սա էլ մարդու համար է, ուշադրություն չենք դարձնում, ասում ենք առաջ, այս կողմում էլ պլիտա, բլոկ, 7 տեսակ, մի խոսքով, այս բլոկների գործարան է, չգիտեմ, ներսում աշխատանք անող հիմա կա թե չէ, բայց ինչ-որ ձայներ լսում եմ, հաստոցի թե ինչի, մտնենք տեսնենք շատ աշխատող կան, ինչ են արտադրում, արդեն ներսում ենք, Արթուրի հետ ենք զրուցում, Արթուրը տարածքի սեփականատերն է, արտադրության սեփականատերն է, արտադրում եք, այո, ես տեսա միայն այս բլոկներից, հա, տարբեր ստանդարտ էլի, բանը շինարարության մեջ ստանդարտի բենզաբլոկներ կա, մենք արտադրում ենք, դրանք քանից են օրինակ, 12 ձևի արտադրում ենք, 12 ձևի արտադրում, Արթուր, տեսնում եմ աշխով չեմ տալու, բավականին մեծ տարածք է ու արտադրությունը կարծես թե եռում է, շատ է արտադրանք տալիս։ Արտադրում ենք, սպառում ունենք, կամ Հայաստանում եք, չէ՞, սպառում ամբողջը։ Հիմա այս բլոկների հատը ինչ արժի։ Տարբեր գներ են, էլի, 120-ից 1200 դրամ, նայած շատ։ Նույնիսկ 1200-ը։ Այդ դեկորատիվ կանաչ գույնը, այդ վաղուց եք այս գործին անցել։ 7 տարի։ Նու հորս հիմնացնած եքա, ես ասենք կատարելա գործել եմ ավելի, ասենք նորագույն սարքավորում էր դան ստանոքներ, բայց մի 7 տարի ես եմ կոնկրետ խորացել։ Քանի աշխատող ունեք, հարկային ինչ չեմ։ Չէ, 5 աշխատող, գրանցված են, սաղել գրանցված են աշխատող։ Բոլորը ձեր գյուղից են։ Չէ, Ռազդանից են, մեր գյուղից էլ, Ռազդանից էլ 5 ուղի աշխատող։ Կարևորը, որ աշխատատեղեր կան, կարևորը, որ հայ մարդը արարում է, ստեղծում է, այո, մեկը դաշտավարության, մեկը անասնապահության, մեկն էլ բնականաբար արտադրությամբ շինարարական նյութեր արտադրելով, որովհետև մենք կառուցող ազգ ենք եղել ու պիտի կառուցենք միշտ։ Շնորհակալություն, լավ եղեք։ Իչանք ներքևի թաղը կամ ներքևի քաղցին, ինչպես ասում են, ցանկանում ենք ձեզ հետ միասին տեսնել նաև Հրազդան գետը, մի քիչ դժվարանում եմ ասել Հրազդան գետը, որովհետև
Հրազդանի իրական ջրերը, գիտեք, այն կողմով թունելով գնում են դեպի Գյումուշեք, եւ այստեղով ընդամենը այս կոյուղա ջրերն են գնում, որ ձուկ կա, ոչ գորտ կա, ոչինչ էլ չկա, իհարկե երբեմն մաքրելու համար ջրեր են բաց թողնում, տեղացիներն ասում են, որ Սևանում ինչքան ձուկ կա, բոլոր տեսակներից էլ այստեղ հայտնվում է, առհասարակ ժամանակի, երբ որ մարդիկ այստեղ հիմնել են իրենց գյուղը, իրենց բնակավայրը, չգիտենք երբ էլ, դեռ մինչև 1828 թվականը, երբ ներկայիս բնակիչների պապերը եկան, դրանց էլ շատ վաղուց էլ առաջել ապրել են հենց գետի շնորհիվ, գետի պատճառով են այստեղ ապրել ու նաև գետի ձկով հատկապես կողակ իշխան կարմրախայտ բնականաբար դրանով էլ սնվել են։ Հիմա ցավոք սրտի ժամանակները փոխվել են, վերևով էլ Երևան, Հրազդան, Սևան երկաթգիստն է գնում, որ ինչպես ասում են, հազարից մեկ են գնացներ գնում այստեղով, քիչ այն կողմ Երևան, Սևան մայրուղին էր, սա էլ ճանապարհ, որ իսկապես լավն է, իսկապես նորոգված է, ներթաղային ճանապարհների մասին դեռ չենք խոսում, որովհետև խնդիրը ժամանակի ընթացքում պիտի լուծենք։ Մի տուն էլ գնանք մտնենք, տեսնենք ում տունը, պատահական տուն ենք մտնելու։ Արմենի հետ ներքևում էինք ծանոթացել, գյուղապետարանում էր, չէ՞ Արմեն, աշխատում է գյուղապետարանումը, կապ չունի որտեղ աշխատում, գյուղացի, գյուղում ապրող, նորից ողջույն, Արմեն, ես չի հասկացա, ուզում եմ ցանկապատները տեսնեմ, որտեղ է ավարտում մի տարածքը, որտեղ է սկսում մյուսը։ Ես ձեզ ասեցի, հարևանիս հետ մենք չունենք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք շատ, ասենք, մտերիմ հարևաններ ենք, շատ մոտ նրա ներքևի։ Այդ թանը մեր համար եք մերել։ Հիմա մենք չունենք։ Լավն է, չէ՞, մեր հայրերը մենք չմտած թան են բերում, խնոցել ունեք։ Հա։ Մի գավաթ կխմեմ, համ էլ այդ 60-ը մեղվի կծածին լավ է, չէ՞։ Շատ լավ։ Լուրջ եմ ասում, կծին մեղուները։ Խայտառակ է հերուստատիտողը։ Մեր ճյուղի մեղուներն էլ են լավ։ Լավ կծում են, փախանք, հերիք է, մեկ հատ հերիք է։ Իմիջայլոս ես էլ ունեմ մեղուներ, բավականին շատ մեղ ընտանիքներ ունեմ, հիմա դաշտեր ունեն, Վարդան ջան, էլ։ Դավստեղ ինչ եմ տեսնում, լոբի եմ տեսնում։ Լոբի, լոլի։ Ես տակառից մի քիչ ենկոմ գնանք էլի, թե չէ բան չեմ տեսնում։ Սիրելի հեռուստադիտող, տեսնում ենք լոբի, տեսնում ենք կարտոֆիլ, տեսնում ենք Վարունգ, նուր է Վարունգը։ Վարունգ են է, ստեղել են որ ծանրված, գազարեք։ Լավ գյուղ ունեք։ Շատ, շատ լավ գյուղ ունենք, շատ լավ բնակչությունը, շատ հյուրասեր, շատ հարգանքով, շատ բարի բնակչություն ունենք։ Հիմա պատկերացրեք հասարակ, որ հարևանի հետ անգամ ցանկապատ չունենք։ Հա, ես զարմացա եմ։ Դուք պատկերացնում եք, շատ մտերիմ։ Ու հիմա այս ժամանակներում դա շատ կարևոր հանգամանք է, որ մարդիկ բարյանան, ցանկանան մեկը մյուսին լավը։ Մենք տարբերություն չենք դնում։ Իմ ծառն է, հարևանինն է, հարևանի թոռներն են, իմ երեխեքն են, իրանց հայատում կամ մեր պատկերացրեք նույն կարգավիճակով է ու բոլորի մոտ։ Նման, ասենք, ընդհարումներ միջադեպեր չի էլ է, հողի հետ կապված, ցանկապատի հետ կապված, չի էլ է։ Համոզված եմ, որ նաև մանրամուններ եղել են, բայց ինչն է մեզ գոհացնում, որ հիմա մի տեսակ մարդիկ ավելի բարի են դարձել, թեև չեմ ուզում որևէ քաղաքական փոփոխությունների հետ կապեմ, բայց այնուամենայնիվ կապվում է, ու պիտի խոստովանենք, որ մարդկանց դեմքին ժպիտ է ու մարդիկ ավելի լավատես են դարձել, սա իդեպ եմ ասում։ Իսկ այն ինչ, որ ասում եք ձեր գյուղի մասին, եթե մենք բոլորս միասին նույն կերպ մտածենք մեր երկրի ցանկացած գյուղի, ցանկացած անկյան մասին, եթե նույն կերպ մտածենք մենք մեր ողջ հայրենիքի մասին, հաստատ մեր գործերն ավելի լավ կլինեն, հաստատ այն մի գավաթ թանը կամ ջուրը, որ վայելում ենք, հանգիստ խղճով պիտի վայելենք։ Ձեզ հետ միասին հանդիպելու ենք Սոլակ գյուղում։ Ես ինքը համանգստացել եմ, համիշնում եմ։ Չէ, բդի ուտես։ Ես էլ որպես հետ գրություն։ Ապտուպ է լավարքը ծակոտ։
ձեռով կտալու։